Արգելի գործընկերներ, քիչ առաջ ավարտվեց մեր հանդիպումը ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Տիկին Փելոսիի հետ։ Քննարկեցինք տարածաշրջանային խնդիրներ, երկկողմ փոխգործակցության լայն շրջանակը։ Մեզ համար չափազանց կարևոր է այս ծանրագույն շրջանում Տիկին Փելոսիի այցը Հայաստան, ում աջակցությունը մենք մշտապես զգացել ենք ամենադժվարին և մեզ համար զգայուն հարցերում։ Հանդիպան ընթացքում խոսել ենք սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ռազմական ագրեսիայի մասին, տեղեկացրել են, որ ադրբեջանական զինուժը դաժան ռմբակոծություններ է ենթարկել ոչ միայն Հայաստանի սահմանային դիրքերը, այլև բազմաթիվ բնակավայրեր ու քաղաքացիական ենթակառուցվածքներ, որի արդյունքում կան բազմաթիվ մարդկային կորուստներ։ Հստակ է, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունը օգտվում է այն հանգամանքից, որ միջազգային հանրության ուշադրությունը սևեռված է Ուկրաինայում տեղի ունեցողին, երախտապարտ ենք Միացյալ Նահանգներին իր կատարած ջանքերի համար, ու միջնորդությամբ սեպտեմբերի 14-ին ձեռք է բերվել փխրուն զինադադարի համաձայնությունը։ Շնորհակալ ենք նաև ԱՄՆ իշխանության, մասնավորապես բազմաթիվ կոնգրեսականների, Ադրբեջանի պատերազմական գործողությունների հասցեական գնահատական տալու համար։ ԱՄՆ ցանկացած օժանդակություն կենսական նշանակություն ունի մեր պետականության համար։ Կարծում ենք, որ հստակ պատժամիջոցները կարող են դառնալ ևս մեկ լծակ կանգնեցնելու Ադրբեջանի ծավալապաշտական նկրտումները և ավտորիտար պատերազմը ժողովրդավարության դեմ։ Հանդիպմանը ներկայացրել եմ նաև Հայաստանի Հանրապետության կողմից 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո ժողովրդավարական ինստիտուտների և օրենքի գերակայության ամրապնդման գործում արձանագրված հետևողական առաջընթացը և իրականացվելիք քայլերը։ Անդրադարձել ենք հայ-ամերիկյան միջխորհրդարանական հարաբերությունների զարգացմանը ու քննարկել այդ ուղղությամբ համագործակցության ընդլայնման հեռանկարները։ Այս համատեքստում բարձր եմ գնահատում կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի գործունեությունը և իր առանցքային դերը երկկողմ կապերի ամրապնդման գործում։ ԱՄՆ կոնգրեսը շարունակաբար ապացուցել է, որ հանդիսանում է հուսալի գործընկեր և կարևոր հարթակ, որտեղ փոխըմբռնման և իրական բարեկամության մթնոլորտում կարող են քննարկել Հայաստանին, Արցախին և հայ ժողովրդին վերաբերող բազմաթիվ հարցեր։ Քննարկել ենք նաև տարածաշրջանային խնդիրներ, ինչպես նաև երկկողմ համագործակցության առնչվող այլ հարցեր։ Երկուստեք կարևորում ենք ժողովրդավարական արժեքների միտված համատեղ օրակարգի շարունակական ընդլայնման անհրաժեշտությունը։ Շնորհակալություն։ Thank you very much, Mr. Speaker. Շնորհակալ անչափ ազգային ժողովի նախագահ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր կոնգրեսական պատվիրակությանը և ուրախ եմ լսել մեր փոխգործակցությունը մեր երկու երկրների և խորհրդարանների միջև ամրապնդելու մինչև և մենք Միացյալ Նահանգներում ավելի վաղ այս տարի ընդունեցինք ձեզ, քննարկեցինք մի շարք հարցեր ժողովրդավարության անվտանգության խթանման ուղղությամբ Հայաստանում և այսօր ինձ համար պատիվ է այստեղ լինել, այսօր ես Հայաստանում եմ առաջին խոսնակը ներկայացուցիչների պալատի, որ այցելում է Հայաստանի Հանրապետություն և մենք շարունակում ենք մեր երկխոսությունը այստեղ։ Մենք շատ արդյունավետ հանդիպում ունեցանք մեր երկխոսության շրջանակում, մենք վերահաստատեցինք մեր հանձնառությունները, ԱՄՆ կոնգրեսի հանձնառությունը անվտանգային, տնտեսական, ժողովրդավարական հարցերում Հայաստանում և տարածաշրջանում աշխատելու ուղղությամբ և Միացյալ Նահանգների կոնգրեսը առաջատար դեր է ունեցել
Հայոց ցեղասպանության ճանաչման հարցում եւ 2019 թվականին այն օրենսդրական նորեն ընդունվեց եւ անցած տարի նախագահ Բայդենի կողմից հաստատվեց եւ սա երկուսակցական օրենք էր եւ երկար ժամանակ կոնգրեսում այս հարցի շուրջ մենք աշխատում ենք եւ մենք երախտապարտ ենք նախագահ Բայդենին այդ օրենքը ստորագրելու համար եւ նաեւ շնորհակալ ենք, որ նա հրավիրեց Հայաստանի վարչապետին այս տարի մասնակցելու ժողովրդավարության գագաթնաժողովին։ Մեր հանդիպումները մշտապես առանձնակի թիրախավորում են անվտանգության հարցերը։ Այս այցելից առաջ Հայաստանի սահմանների, Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ տեղի ունեցավ հարձակում, երբ մենք դուրս ենք գալիս մեր տներից, առաջին հերթին խոսքը մեր անվտանգության մասին է, երկկողմ անվտանգության, տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության մասին է, եւ Հայաստանը մեզ համար կարևոր նշանակություն ունի եւ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի մահարու հարվածները, հարձակումները Հայաստանի տարածքի նկատմամբ մենք խստորեն դատապարտում ենք այդ հարձակումները կոնգրեսի անունից, ինչպես Միացյալ Նահանգները որպես ԵԱՀԿ մի խմբի համանախագահ հստակ եւ վաղուց ի վեր նշել է, որ ռազմական լուծում համարտությունը չի կարող ունենալ։ Մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին եւ մենք ցանկանում ենք ձգտել, որպեսզի բանակցային, խաղաղ եւ տևական լուծում լինի Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Եվ հանդիպման ընթացքում ավելի վաղ նշեցինք, որ տասնյակ տարիներ կոնգրեսում երկու կուսակցությունների կողմից էլ մենք նաև Թուրքիային են, Ադրբեջանին փորձել ենք հակամարտության հարցում եւ նաեւ ուզում եմ իմ հպարտությունը նշել Հայաստանի հարցերում ակտիվ իմ գործընկերներին, կոնգրեսական Ջեքի Սպիրին եւ Ֆրանկ Պալոնեին, էներգետիկ եւ կոմերցիոն հարցերի հանձնաժողովի նախագահին the chair of the Strategic Technologies and Advanced Research Subcommittee. Nobody chairs two subcommittees, but Ջեքին երկու, նաև Ջեքի Սպիրը, որը երկու հանձնաժողովներում է ներգրավված։ Ես նրանք առաջնորդող դեր ունեն եւ նրանք կոնգրեսում հարգված եւ նրանց աջակցությունը Հայաստանին եւ կոնգրեսական էշուի եւ կոնգրեսական սպերի աջակցությունը նաեւ պայմանավորված է բնական գործոնով իրենց հայկական արմատներով եւ ռազմավարական մտածողությունը նրանց եւ նրանց հանձնառությունը աջակցել ամուր եւ ազատ Հայաստանի Հանրապետությունը եւ մենք բոլորս Կալիֆոռնիայից ենք եկես եւ այնտեղ ամերիկահայերի 40% հենց Կալիֆոռնիայում ապրում։ Մեզ համար սա կարծես ընտանեկան այցելություն է եւ մենք այստեղ ոչ միայն մեր ժառանգությունն է, այլ նաեւ մենք մեր հանդիպումներով կարևոր հանդիպումներ ունենք, կշարունակեն եւ մենք լսեցինք խորհրդարանի ներկայացուցիչներին տարբեր հարցերի շուրջ, խոսեցինք մարտահրավերների մասին, մարտահրավերներ, որոնք բոլորս ծառացած են մեր հարաբերությունների փոխգործակցության ամրապնման եւ տարածաշրջանում եւ գլոբալ մեր շահերի շուրջ եւ շնորհակալություն եմ հայտնում ընդունելության եւ հնարավորության համար ողջունելու ձեզ ավեվաղ այս տարի Վաշինգտոնում մենք ձեզ ընդունելու ենք եւ մենք շարունակում ենք այժմ շարունակել անձամբ հետամուտ լինել մեր երկխոսությանը։ Այժմ քանի հարց Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Անուշ Ռադյան։ Տիկին Փելոսի, վերջին օրերին
ամերիկացի պաշտոնյաները ընդունել են այն փաստը, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Նորից եթե կարելի է։ We're just catching up now. Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Անուշ Մուրադյան։ Տիկին Փելոսի, վերջին օրերին ամերիկացի պաշտոնյաները ընդունել են այն փաստը, որ You coming? We have a problem. There were. Are you coming? It doesn't work. Now I can hear you. Okay, go ahead. One more time, please. now okay? Okay. We'll see. Are you Begin. translating? It's there. Yeah. There's no translation? Oh, there's no translation. So someone will translate, right? Okay. You said there's no translation. So. Armenian is such a beautiful language. I wish that I could be. Հայերը Anthony, շատ you գեղեցիկ լեզու է, Աննա կարող եք թարգմանել։ No, wait. We have a moderator, please. I'm sorry. We have a moderator. Let's wait. Is someone there translating? Let's try again. Okay, thank you. Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Անուշ Մուրադյան, Տիկին Փելոսի վերջին օրերին ամերիկացի պաշտոնյաները ընդունել են այն փաստը, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Իսկ պաշտոնական Բաքուն բազմից հայտարարել է իր նպատակի մասին Հայաստանի տարածքով միջանցք ստանալու մասին։ Ինչպիսին է պաշտոնական Վաշինգտոնի դիրքորոշումը Հայաստանի տարածքով միջանցք ստանալու ադրբեջանական նպատակին, եւ եթե դուք ընդունում եք, որ Ադրբեջանը ներխուժել է ՄԱԿ անդամ երկրի միջազգայինորեն ճանաչված տարածք, արդյոք կարելի է ակնկալել, որ դրան կհետևեն որոշակի գործողություններ, պատժամիջոցներ կամ նմանատիպ այլ գործողություններ։ Եվ պարոն Սիմոնյան, վերջին իրադարձությունների համատեքստում ադրբեջանական ագրեսիայի ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը Ամերիկայից։ Շնորհակալություն։ Well, as you saw, the immediate response from the United States Ինչպես was տեսակ to Միացյալ Նահանգների stop the անմիջական violence արձագանքը and to այն էր have a դադարեցրել ceasefire. բռնությունները եւ հրադադար հաստատել եւ մեր պատվիրակությունը Have been very outspoken in շատ saying that this բաց was խոսել է initiated by the Azeris and եւ that մենք there has նշել to ենք, be որ recognition of Ադրբեջանի that կողմից է and how that եղել, will մենք stop. ընդունել ենք What we have եւ been learning on this visit այս այցի is ընթացքում էլ some մենք of the, շարունակում ենք some of իմանալ, the որ challenges that were presented by the որոշ so-called peace agreement մարտահրավերներ, coming որոնք from ծագում են խաղաղության համաձայնագրից resolution of the conflict in 2020 and how that may 2020 թվականի հակամարտության հետ կապված եւ դա ինչպես կարող է the violence now on the part of the Azeris. հանգեցնել գործողությունների ադրբեջանցիների կողմից եւ իմ գործընկերները կարծում եմ նույնպես կարձագանքեն այս հարցին։ The House of Representatives has already Ներկայացուցիչների introduced պալատը a resolution արդեն բանալև է առաջ քաշել, որի համահեղինակը մենք բոլորս ենք այստեղ ներկաներս, մենք այդ դրանով դատապարտում ենք Ադրբեջանի գործողությունները եւ ես հուսով եմ, որ այդ բանաձևով մենք առաջ կշարժվենք, ինչ վերաբերում է մեր հանձնությանը Հայաստանի հետ կապված, մենք շարունակելու ենք աջակցել Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ Հայաստանի սահմանի որևէ փոփոխության դեմ ենք լինելու։ Շնորհակալություն հարցի համար, նախ եւս մեկ անգամ ուզում եմ առիթից օգտվելով եւ այսքան լրագրողների ներկայությունից օգտվելով խնդրել եւ հորդորել դուրս բերել խոսակցության մեջից միջանցք արտահայտությունը։ Հայաստանի Հանրապետության ստորագրված կամ քննարկված փաստաթղթերի մեջ կա մի միջանցք եւ դա Լաչինի միջանցքն է։ Մնացած բոլոր հիշատակումները դրանք կամ սակարկումներ են կամ թույլ բռնում այն քննարկումներին, որոնք որ կան եւ չեմ կարծում, որ ճիշտ է, որ մենք այդ քննարկումներին ուշանք։ Ինչ վերաբերում է ինչ է սպասում եւ ինչ աջակցության մասին է խոսքը, մենք սպասում ենք ժողովրդավարության, ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության ուղղությամբ գործուն աջակցություն բոլոր հնարավոր ուղղություններով։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Հրապարակորաթերթ Վահե Մակարյան։ Sorry. Տիկին Փելոսի, դուք պատմական այց եք ունեցել Հայաստան եւ հենց այս այցի շրջանակներում ընդամենը 1-2 օր առաջ Հայաստանի բարձրագույն իշխանություններից դժգոհության նոտաներ հղվեցին Ռուսաստանին եւ ՀԱՊԿ-ին, որովհետեւ ինչ որ չափով չէին բավարարել Հայաստանի իշխանությունների ակնկալիքները, Ռուսաստանի Դաշնությունը եւ ՀԱՊԿ-ն կապված վերջին պատերազմական գործողությունների Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետ, չնայած որ հայտարարվեց, որ պատերազմը կանգնեցվել է Ռուսաստանի ջանքերով։ Սրան զուգահեռ ուզում եմ հարցնել, արդյոք Ամերիկան նպատակ ունի, ակնկալում է, որ Հայաստանը դուրս է գա ՀԱՊԿ-ից եւ Ռուսաստանի ազդեցության գոտուց եւ ինչ է դրա դիմաց առաջարկում Ամերիկայի կառավարությունը Հայաստանի Հանրապետությանը։ Արդյոք պատրաստ է երաշխավորել Հայաստանի սուվերեն տարածքի, Հայաստանի սահմանների անվտանգությունը, ինչպես նաեւ Հայաստանի եւ Արցախի ժողովուրդների անվտանգությունը։ Շնորհակալություն։ Thank you so much for your very comprehensive question. Mr. Pallone, did you want to respond? I'll speak for myself and say, I don't want to speak for others. I say that we understand that Armenia is part of this security arrangement with Russia. No, we're not suggesting anything about that. What we're saying is that the United States is very concerned about Armenia's security. We want to do whatever we can to be more supportive of Armenia's security, and that we're going to work to see what can be done by the United States to help with Armenia's security, without reference to Russia or the Russian arrangement. Խնդրեմ, որպեսզի պարոն Փալոնը պատասխանի այս հարցին, պարոն Փալոնի պատասխանը, այս Հայաստանը մենք հասկանում ենք, որ անվտանգային այդ կազմակերպության մաս է Ռուսաստանի հետ, մենք դրա հետ կապված որևէ բան չենք ասում, սակայն այն ինչ մենք ասում ենք, դա այն է, որ Հայաստանի անվտանգության հետ կապված մենք մտահոգված ենք եւ ցանկանում ենք հնարավորինս ավելի աջակից լինել Հայաստանին այդ հարցում։ If I may just add to my colleagues' response. Armenia, the democracy in Armenia is a joy to the world. The Velvet Revolution was cheered globally, and that is something that was reinforced in the recent election, which was free and fair and recognized as such. And so, again, you're a good example to the transition to democracy. And we support that. As Mr. Pallone said, your interrelations with other entities is up to Armenia to decide. But from our standpoint, this territorial security and sovereignty of Armenia, the democracy of Armenia, is a value to us in America, and in our relationships with other countries in the mix here, we should be using our influence, our leverage, showing that Armenian democracy and sovereignty is a priority. Speaking from our side, not telling Armenia what they should be doing. It is interesting that they were disappointed that they got fact finders and not protection from that relationship, and we'll see what happens. We'll see what happens next. If I just may say, Congresswoman Spear Rep mentioned the resolution of condemnation of a sorry invasion of Armenia that will be taken up soon in the Congress. I want to also add that she is leader on that with the chairman of the Intelligence Committee, Adam Schiff, who co-sponsored that resolution. But he was the lead sponsor on the Armenian genocide resolution. We all take great pride in the number of Americans in our district. He claims the most. He had the resolution. I want to pay tribute to him. Thank you.
Ես ուզում եմ ավելացնել պարոն Փալոնի պատասխանին հետևյալը, ինչպես նշվեց Հայաստան But I think we have translation for the journalists already, right? No. Մենք ունենք թարգմանություն լրագրողների։ We have. What I said was that the democracy in Armenia is highly valued. Yeah, I remember everything, sorry. Ուրեմն խոսնակ Փոսին ասաց, որ Հայաստանի ժողովրդավարությունը դա մի բան է, որ ուրախությամբ են ընդունում ժողովրդավար աշխարհում եւ անչափ կարեւորում են Հայաստանի ժողովրդավարությունը եւ թեպետ Հայաստանի շփումները այլ կառույցների հետ այստեղ մենք որևէ ասելիք չունենք, ինչպես պարոն Փալոնը նշեց, սակայն Հայաստանի ժողովրդավարությունը, Հայաստանի ինքնիշխանությանը եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը մեզ համար կարեւոր հարցեր են եւ մենք ցանկանում ենք այդ ուղղությամբ մեր գործուն աջակցությունը ունենալ, որովհետեւ Հայաստանն է կայացնում անշուշտ, մենք այստեղ մեր պատրաստակամության մասին կարող ենք խոսել եւ նաեւ Ջեքի Սփիրը նշեց, որ ընդունվում է դատապարտող նախագիծ է ներկայացված, որի համահեղինակը Ադամ Շիֆն է, Ադամ Շիֆը նաև ցեղասպանության բանաձևի համահեղինակներից մեկն է եւ Հայաստանի հանդեպ մենք մեր հանձնառությունը պահպանում ենք եւ հավատարիմ ենք այդ հանձնառությանը։ Մի քիչ մոտիկ էլի եթե կարելի է։ Ուզում եմ շարունակեմ գործընկերներիս հարցը։ Sorry. Սա վերջին հարցն է։ Okay. Ես ուզում եմ շարունակեմ գործընկերներիս հարցը եւ հասկանալ այնուամենայնիվ ինչ տեսակի աջակցություն Հայաստանը կարող է ակնկալել Ամերիկայից։ Ես մասնավորեցնեմ ռազմական աջակցություն Ամերիկան պատրաստ է տրամադրել Հայաստանին։ Well, first may I say that part of the value of our visit and the value of our discussions is to hear what, from your perspective, from Armenia's perspective, how we can be helpful. And that has been a good part of our discussions thus far. One particular thing that's more related to economy than to security, except that they're all related, is that the speaker asks us to support Armenia's steps that it is taking to be part of the Millennium Challenge, and that is a very big initiative for economic growth and fairness. So we did commit that we would work to help with that. On the defense side, we are listening to, rather than coming here and saying this is what we're prepared to do, we're listening to what the needs are. Congresswoman Eshoo, you want us to do this first? Okay. Մենք մեր այցի կարևորությունը եւ արժեքավորությունը նաեւ նրանում է, որ մենք այստեղ ենք լսելու, հասկանալու, թե ինչ կարող ենք անել, ինչ կարող է ակնկալվել մեզանից, տնտեսական անվտանգային հարցերով մենք այսօր խոսեցինք, հանդիպման ժամանակ հազարամյակի մարտահրավերների ծրագրին Հայաստանի միանալու հնարավորության հարցը առաջ քաշվեց, պաշտպանության հարցերի շուրջ մեր համագործակցությունը մենք այստեղ ենք, որտեղ լսենք, հասկանանք, թե ինչ ակնկալիքներ եւ ինչ ցանկություններ կան։ Thank you. I think that it's important to note that before we came to Armenia, that in the defense budget, that has increased for Armenia, as well as the funding for demining, which is essential as well. But all of our talks are to listen to the leadership and to be enlightened by the specific needs that we can go home and work on. A democracy is a very fragile thing. The American people are learning how fragile democracy is. So security and democracy go together. And as one of the great democracies of the world, as the speaker said, we rejoice in this democracy. We rejoice in this democracy, and
For us, we will do everything to strengthen and care for her, that democracy, as you work internally to do so as well. Thank you, everyone. Կոնգրեսի մեր այս պատվիրակության այցից առաջ ուզում եմ նշել, որ պաշտպանական ֆինանսավորման մասով ավելացում էր կատարվել, նաև ականազերծման աշխատանքների համար հավելյալ ֆինանսավորում էր նախատեսվել եւ ինչպես խոսնակը ժողովրդավարությունը շատ փխրուն է եւ մենք ամերիկացիներս գիտակցում ենք ժողովրդավարության փխրունությունը եւ ինչպես խոսնակը նշեց մեր ժողովրդավարությունը մեր մեծ ժողովրդավարություն ուրախությամբ է ընդունում հայաստանյան ժողովրդավարությունը եւ ժողովրդավարությունը եւ անվտանգությունը այս երկուսը միասին պետք է լինեն եւ մենք կարեւորում եւ շեշտադրում ենք այդ հարցերը. Thank you so much. Thank you, Congressman Meshew, Congresswoman Spear, Congressman Pallone. They're all chairs. Chair. May I just conclude by saying this? As each of our colleagues have said, the democracy in Armenia is a value to the world, a joy to the world. And congratulations for the success of the Velvet Revolution and the recent free and fair elections. We have to enlarge the issue, though, in security. What does security in Armenia mean to regional and global security? What does democracy in Armenia mean to fight between democracy and autocracy, which is going on in the world now? In both cases, it means a great deal. And that's why, as Americans, when we talk about how can we be helpful, we'll be in very discreet ways. We want to be helpful in discreet ways. We also want to take the democracy and sovereignty of Armenia to a bigger arena when we talk about democracy versus autocracy, security, and liberty. At the beginning of our country, Benjamin Franklin was asked, what do we want, security or freedom? He said, you cannot have either unless you have both. So let's work to strengthen both when it comes to our relationship between the United States and Armenia. I yield back. Շնորհակալություն եմ հայտնում իմ գործընկերներ, կոնգրեսական նախագահներին եւ ես ուզում եմ նորից նշել, որ հայաստանյան ժողովրդավարությունը ուրախությամբ է ընդունում ուրախություն է ողջ աշխարհի առաջատար ժողովրդավարությունների համար եւ մենք սակայն միայն շնորհավորում ենք Հայաստանի ժողովրդավարության կապակցությամբ Թավշյա հեղափոխության վերջերս կայացած ազատ անկախ ընտրությունների առիթով եւ այդ ճանապարհին նաեւ անվտանգությունը կարեւոր գործոն է եւ մեր երկրի նախագահը Benjamin Franklin-ը ասել էր ազատություն եւ ժողովրդավարություն առանց կամ մեկը կամ մյուսը չի կարող լինել, այս երկուսը պետք է միասին լինել եւ այստեղ նաեւ հաջորդ գործոնը պետք է ներառվի անվտանգությունը եւ այս բոլորը պետք է միասին կողքի առաջարժվեն. Շնորհակալություն Նարեկ Կիրակոսյան Factor TV հարցը սուղում եմ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակին մենք Հայաստանում Երևանում գնահատվում է Ամերիկայի ջանքերը հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ ռազմական էսկալացիայի դատապարտման առումով եւ այն ներուժը որ ցուցաբերում է կարգավորման համար բայց հարց է առաջանում այնուհանդերձ ժողովրդավարությունն ու մարդկային արժեքները կարեւորող Վաշինգտոնը ինչու Ալիևին չի պատժամիջոցների չի ենթարկում Հայաստանի Արցախի խաղաղ բնակիչներին ռազմական հանցագործությունների ճանապարհով կյանքից զրկելու համար եւ արդյոք հնարավոր է որ Ադրբեջանը եւս պատժամիջոցների ենթարկվի Well, as you know, what happened in the last week is recent and just more evidence of some of what we've been fighting for a long time, the treatment of Armenians in Nagorno-Karabakh, the treatment of holy sites, as well as the people there.
So again, we're speaking from the standpoint of the Congress of the United States. Our president has been a proud supporter of Armenia in terms of the genocide resolution, in terms of the invitation to the summit, and we'll work together to see what the next steps may be. But what we'd like to see right away is a ceasefire, and of course a recognition of how this all came to be in the last week. Եվ այս վերջին զարգացումները դրանք դերևս վերջին շրջանում են, իսկ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ վերաբերմունքի պատմական հուշակոթողների հանդեպ վերաբերմունքի հարցը վաղուց ի վեր մեր ուշադրության կենտրոնում են եւ մեր երկրի նախագահը աջակցել է ցեղասպանության բանաձևի ընդունմանը, հրավիրել է Հայաստանին մասնակցել ժողովրդավարության գագաթնաժողովին եւ մենք շարունակելու ենք մեր այս երկար ճանապարհը աշխատելու այս հարցի ուղղությամբ։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, այսքանով մամուլի ասուլիսը ավարտենք։ Շնորհակալություն։